Մնում է դու միակ իմ միակ պայմանը կատարես, որպեսզի ես կարողանամ փրկվեմ, վերարտադրվեմ, որպեսզի դուք էլ կարողանաք ձեր ծրագրերը վերջնականապես ավարտեք արդեն Հայաստանում։ Սա էր իր նպատակը։ Այսինքն այն խնդիրը, որ մենք պետք է պաշտպանենք Սամվել Կարապետյանին կամ եկեղեցուն, մենք բոլորս պետք է հասկանանք, անկախ մեր քաղաքական կողմնորոշումից, որ մենք դրանով պաշտպանելու ենք Հայաստանը։ Մենք ըստ էության դրած է ոչ թե Սամվել Կարապետյանի եւ եկեղեցու պաշտպանություն, դրած է Հայաստանի լինել չլինելու խնդիրը։ Սա արդեն քաղաքական, գաղափարական խնդիր չէ, սա մեր գոյության խնդիրն է։ Սա այդ իմաստով, եթե նախկին շարժումները, չգիտեմ, փրկության շարժում, դիմադրության շարժում, սրբազան շարժում, բոլոր այդ շարժումները վերաբերվում էին տարբեր հարցերի շուրջ, Ղարաբաղը փրկելու հետ կապված, սահմանները ճշգրտելու հետ կապված եւ այլն, այսօր արդեն դրած է Հայաստանի լինել չլինելու, այսինքն Հայաստանի փրկության խնդիրը։ Մենք այս անգամ իրավունք չունենք պարտվելու։ Այն սխալները, որ մենք արել ենք, մի կողմ թողնենք, թե այդ սխալները ինչով էր պատճառել, ես չեմ ուզում հիմա վերանդառնալ դրան, որ